Նորաձևությունից քիչ բան եմ հասկանում, բայց գիտակցում եմ, որ եթե մոդելավորողի ստեղծած զգեստները հայտնվում են Լեդի Գագայի ու Քորտնի Քարդաշյանի զգեստապահարանում, ուրեմն նա լավ մոդելավորող է։ Ալեքսանդր Արությունով, ռուսաստանցի դիզայներ ու մոդելավորող, իր անունը կրող նորաձևության տան հիմնադիր։ Ալեքսանդր, գիտեմ, որ ծնվել եք Թիֆլիսում, իսկ խորը արմատները որտեղից են։ Հայրիկս ու մայրիկս ծնվել են Թիֆլիսում, բաբոս ու բաբուներս ու պապիկներս Հայաստանում, ո՞մ ու բաբուլը… Տատիկս ծնվել է Մարտունիում կամ Գավառում։ Մարտունի или Քյավառ, գիտե տամ։ Սևանում։ Դա, դա։ Այո, մանկությունս այնտեղ է անցել։ В семье были люди вот Ընտանիքում ինչ որ մեկի մասնակցությունը մոտ եղել է ձեր ներկայիս գործին Ну он занимался Այս տարբեր բիզնեսներով է զբաղվել նրա գլխավոր բիզնեսը եղել է կերամիկական ցաղկամանների արտադրությունը Նա նաև կոշիկի արտադրություն ուներ փոքրիկ արտադրամաս չէր ձեռնարկություն էր ֆաբրիկա Դա Թբիլիսիում էր Ոչ, Կիսլովոցկում։ Ընտանիքով այնտեղ էիք տեղափոխվել։ Այո, երբ Վրաստանում քաղաքացիական պատերազմը սկսվեց, տեղափոխվեցինք Ռուսաստան։ Կոշիկի ֆաբրիկա այցելելուց առաջացավ հակոստի հանդեպ հետաքրքրությունը։ Ոչ, այն մանկուց կար ինձ մոտ։ Իմ հակոստը միշտ ձևափոխում էի, ինչ որ բան կտրում հանում էի, ինչ որ բան կարում ավելացնում էի, լինի դա տաբատ, թե վերնաշապիկ։ Մարտի 8-ին մորս համար նվերը ինքնուրույն էի պատրաստում։ Օրինակ նրա համար վզնոց էի ասեղնագործում։ Չէի ասի, որ հայրս այդ ամենը խլախուսում էր։ Իր դուրը դա չէր գալիս։ Նա համարում էր, որ տղային հարիր գործ չէ դա։ Տնից բակ էին ուղարկում տղաների հետ ֆուտբոլ խաղալու։ Ոչ, տղաների հետ ֆուտբոլ բակում առանց այդ էլ խաղում էի ու դա ինձ մոտ վատ չէր ստացվում։ Ես ֆուտբոլի պարապմունքների էի գնում։ Լավ հարցակվող եմ եղել։ Ես ունեի բոլոր այն հետաքրքրությունները, որոնք մեր սերնդի տղաները ունեին, բայց դրան գումարած նաև զգեստներ ստեղծելն էր ինձ գրավում։ Բակի տղաները ինչպես էին վերաբերվում դրան, որ դուք մայրիկի համար վզնոց էիք ասեղնագործում։ Դե ես նրանց այդ մասին չէի ասում, բայց եթե իմանային էլ, ես խնդիր չէի ունենա, տղաների հետ ինձ հեշտ էր, ինձանից բակի տղաները վախենում էին, բոլորից արագ էի ասում, բոլորից հեռու էի ցատկում, երբ պետք էր ինչ-որ մեկին ծեծել, ինձ էին դիմում, բայց միաժամանակ կարող էի աղջիկների հետ զգեստներ քննարկել, քանի որ իրենցից լավ էի հասկանում զգեստների ոճերից։ Իսկ երբ նկատեցիք, որ զգեստներ ստեղծելը կարող է ձեր մասնագիտությունը դառնալ։ Уже в очень зрелом возрасте, когда я уже Հասուն տարիքում, երբ արդեն Մոսկվայում էի ապրում, ես ընկերական շատ մեծ շրջապատ ունեի, ու ընկերներս ինձ սկսեցին դիմել իրենց համար ոճային կոշիկ կամ հագուստ ստեղծելու խնդրանքով։ Նրանք տեսնում էին, որ ես միշտ շատ յուրահատուկ ոճով եմ զգեստավորված, ու տեղյակ էին, որ ինքս եմ իմ հագուստը կարում։ Մեկը մյուսին պատմում էր, ու այդպես անուն ձեռք բերեցի։ Պրոֆեսիոնալ կրթություն Ալեքսանդր Արությունովը չի ստացել։ Իրավաբանի կարիերայից հրաժարվելուց հետո, տեղափոխվելով Կիսլովոցկից Մոսկվա, նա որպես մատուցող էր աշխատում։ Այնուհետ պարում էր էստրադային երգիչ Շուրայի պարային խմբում։ Ավելի ուշ ավարտեց վարսահարդարների դասընթացներ ու սկսեց ոճաբանի իր կարիերան։ Միաժամանակ նաև զգեստների ու կոշիկի դիզայներ մշակում ու կարում։ 2011-ին անցկացված հաջող ցուցադրությունից հետո նրան նկատեցին նորաձևության քննադատները։ Նույն թվականին մեր հայրենակիցը հիմնեց Ալեքսանդր Արությունով կոչվող բրենդը։ Այն հիմա Մոսկվայում ամենապահանջվածներից մեկն է։ Ալեքսանդր Արությունով նորաձևության տան մշտական հաճախորդների թվում կան բազմաթիվ աստղեր։ Դրանցից են քաղաքական գործիչ Քսենիա Սապչակը, երգչուհիներ Վալերիան Սլավան, Քեթի Թոփուրյան, հեռուստահաղորդավարներ Թինա Կանդելակի, Օլգա Շելեստա, Մաշա Մալինովսկայան, դերասանուհի Եկատերինա Վոլկովան, պարող Միգելը։
Առությունը վի ստեղծագործությունները պահանջված են նաև Հոլիվուդում, նրա զգեստները հաճույքով կրում են Լեդի Գագան ու Քորտնի Քարդաշյանը։ Սկսել էիք դուք ստիլիստի ու վարսավիրի գործից։ Այո, ես ժամանակին նաև վարսահարդար եմ եղել։ Լորեալի վարսահարդարման սրահում ես VIP հաճախորդների սպասարկման վարպետն էի։ Ինձ էին վստահում իրենց վարսերը հայտնի մարդկանցից շատերը։ Նրանք վստահում էին իմ ճաշակին ոչ միայն վարսահարդարման բնագավառում։ Ես կամաց-կամաց դարձա ոչաբան ու հեռացա գեղեցկության սրահից։ Արդեն ունեի բավականին փող սեփական ոչաբանական ստուդիան բացելու համար։ Այդ ժամանակ նաև ավելի համարձակ դարձա զգեստների դիզայնի հարցում։ Արդյունքում իմ ստուդիան դարձավ նորաձևության տուն։ Առաջին իմ կոլեկցիայի ցուցադրությունը կայացավ Ռոզմարին ռեստորանի սրահում։ Շոու բիզնեսի աստղերից շատ-շատերն էին եկել։ Դե շոու բիզնեսի աստղերի հետ ծանոթություն ունեի, քանի որ բեմում էիք հասցրել աշխատել մինչ այդ։ Այո, ես նաև որպես պարող եմ ինքնադրսևորվել։ Տարբեր փոփ աստղերի պարային խմբերում եմ աշխատել երիտասարդ տարիքում։ Նրանցից շատերի հետ մտերիմ հարաբերություններ ունեմ մինչ օրս։ Ձեր առաջին ցուցադրությունը կարծեմ անհաջող էր։ Ահավոր էր, ես պարզապես տապալվել էի։ Օբյեկտիվորեն անհաջող էր ցուցադրությունը, թե պարզապես բախտի բան է։ Ոչ, օբյեկտիվորեն վատն էր։ Հիմա ես դա արդեն գիտակցում եմ։ Այն ժամանակ անփորձ էի ու շատ սխալներ էի անում։ Ինձ նախ սխալ խորհուրդներ էին տալիս, բոլորին լսում էի, քանի որ ինքս քիչ բան էի հասկանում նորաձևության կանոններից։ Ես չեմ ստացել մասնագիտական կրթություն, ինձ ոչ ոք չի սովորեցրել։ Ինքս իմ սխալների վրա եմ սովորել ամեն ինչը։ Հիմա արդեն ժպիտով եմ այդ ամենը հիշում։ Դե սեփական սխալներով սովորելը ևս տարբերակ է։ Այո, իհարկե, ես շատ սխալներ եմ արել իմ կարիերայում։ Այ երբ հերթական սխալի հետևանքով կրկին տապալվում էիք, միտք չէր առաջանում, միգուցե թքեմ այս ամեն ինչի վրա ու սկսեմ ուրիշ բանով զբաղվել։ Կարծում եմ ոչ, եթե ձեր ասածով լիներ, դեռ 10 տարի առաջ մասնագիտությունս փոխած կլինեի, բայց ես այս ամենով պարզապես շնչում եմ։ Հնարավոր չէ որոշել, որ այսօրվանից էլ չեմ շնչելու, ուրիշ ձև եմ փորձելու թթվածին ձեռք բերել։ Եթե շնչելը դժվար է, միևնույն է շնչում ես, քանի որ առանց դրա չես կարող ապրել։ 2011-ին կայացած հաջող ցուցադրությունը ապացուցեց, որ իզուր չեք շնչում արտաշնչում։ Այո, այդ տարի հաջողությունը վերջապես եկավ, ու ես այլևս ոչ մի սեզոն բաց չեմ թողել, նոր հավաքածուներ եմ պատրաստել ու ներկայացրել։ Ալեքսանդր Արությունով ապրանքանիշը հիմնադիրը ի սկզբանե պատկերացնում էր որպես բարձր նորաձևության բրենդ։ Մեր հայրենակիցը զգեստներ է ստեղծում մեկ օրինակով ու դրանք հիմնականում ձեռագործ են։ Տարին երկու անգամ վարպետը հագուստի նոր հավաքածուներ է ներկայացնում, որոնք ցուցադրվում են ոչ միայն Մոսկվայում, այլ հաճախ նաև արտերկրում։ Նա մի քանի անգամ մասնակցել է Լոնդոնի ու Նյու Յորքի նորաձևության շաբաթների միջոցառումներին։ Մեր հայրենակիցը նաև ոճային կոշիկ է արտադրում։ Բացի այդ, նրա ընկերությունը թողարկում է նորաձև աքսեսուարներ, սպասք ու կենցաղային իրեր։ Մեծ պահանջարկ ունեն Ալեքսանդր Արունցյունով բրենդի պայուսակներն ու սապարկերն ու գոտիները։ 2014-ին դիզայները ներկայացրեց ոսկերչական զարդերի իր առաջին շարքը։ 2019-ին Ալեքսանդրը մանկական հագուստի հավաքածու մշակեց Լոգոգլո ապրանքանիշի պատվերով։ Ազգությամբ հայ մոդելավորողի որոշ ստեղծագործություններում քննադատները ընդգծված հայկական տարրեր են նկատում։
Ai ինչով է տարբերվում ձեր ապրանքանիշի հագուստը հարյուրավոր ուրիշներից։ Ինձ դժվար կլինի ձեզ բացատրել, քանի որ ոնց հասկանում եմ, դուք նորաձևության ոլորտի մարդ չեք։ Բացարձակ ոչինչ չեմ հասկանում նորաձևությունից։ Նրանք, ովքեր հասկանում են նորաձևությունից, ասում են, որ անմիջապես կարող են ճանաչել հառությունով բրենդի զգեստները։ Հատուկ ձևի կարվածք է, հատուկ գույներ են, տարբեր յուրահատուկ հնարքներ կան, որ ես եմ օգտագործում, եթե բրենդը ճանաչելի չէ, յուրահատուկ չէ, հիշվող չէ, այն երբեք չի կայանա։ Դե եթե իմ բրենդը կայացել է, ուրեմն յուրահատուկ է ու ճանաչվող։ Ձեր բրենդի զգեստներով սովորաբար ուր են գնում։ Այսինքն, դե դրանք միայն ցուցադրությունների համար են, թե դրանցով հնարավոր է գնալ թատրոն կամ աշխատանքի։ Իմ կարած զգեստներով հնարավոր է գնալ ցանկացած տեղ։ Մենք շատ տարբեր տեսակի հագուստներ ենք առաջարկում։ Կան և պրետապորտե դելուքս դասի զգեստներ, և օտ կուտյուր, և ավելի պարզ առօրյա զգեստներ։ Գործնական ոճի հագուստներ ենք առաջարկում։ Մեր հաճախորդների թվում կան և փոփաստղեր, և բիզնես լեդիներ, և նկարիչներ, և սովորական օֆիսային աշխատողներ։ Յուրաքանչյուրի համար առաջարկելու բան ունենք։ Իսկ ինչ գների զգեստներ են դրանք։ Ճիշտ չեմ համարում խոսել գների մասին։ Մեզ մոտ եղել են շատ թանկ աշխատանքներ, բայց նաև միջին կարողությունների մարդը կարող է մեր հաճախորդը դառնալ, չվախենալով մեր գներից։ Ինչպես է տեղի ունենում համագործակցությունը։ Պատվիրատուն ասում է, թե ինչ է իր ուզածը։ Ոչ, մենք դերձակներ չենք, մենք պատվերներ չենք ընդունում։ Մեզ մոտ հաճախորդները չեն պատմում իրենց պատկերացրած զգեստների մասին։ Նրանք գալիս են, լսում են մեր խորհուրդները ու կատարում են իրենց ընտրությունը։ Երբեմն էլ գալիս են մեզ մոտ արդեն ընտրություն կատարած, կայքում տեսնում են զգեստի լուսանկարը ու ասում են. «Հա, այս մեկն եմ ուզում, ուրիշի ուզածը ես երբեք չեմ անի»։ Ուրիշի ուզածը անելու մեջ վատ բան կա։ Վատ բան չկա, պարզապես դա իմը չէ։ Եթե հաճախորդը ինձանից լավ դիզայներ է, ուրեմն թող ինքը իր նորաձևության տունը բացի, կամ թող գնա լավ դերձակի մոտ ու պատվիրի իր ուզածը։ Ինձ մոտ այլ պայմաններ են։ Ես այնքան շատ բան ունեմ առաջարկելու։ Եթե հաճախորդի դուրը ինչ-որ բան եկել է, ես կարող եմ հատուկ իր համար կարել նախընտրած գեստը իր ուզած գույնի ու իրեն համապատասխան չափսի։ Գույնից ու չափսերից բացի այլ բան փոխվել չի կարող։ Բացառիկ դեպքերում հնարավոր է փոխել նաև գործվածքը։ Սա է իմ աշխատելու ոճը։ Բայց երևի պատահում է, որ հաճախորդի մարմինը այդպիսի կառուցվածք ունի, որ մեղմ ասած մանեկենուհու նման չէ։ Գիտակցում եք, որ ձեր զգեստը իր վրա շահեկան չի դիտվի։ Ինչու ոչ, պատահում է։ Մենք յուրաքանչյուր հաճախորդի հետ յուրահատուկ աշխատանք ենք իրականացնում։ Փորձում ենք համապատասխանեցնել մեր զգեստները իր մարմնի առանձնահատկություններին։ Իսկ միտք չեք ունեցել զանգվածային արտադրության զգեստների շարք անել։ Երբեք, դա որակազրկում է դիզայներին։ Ձեզանից շատ ավելի անվանի դիզայներներ դա անում են։ Զանգվածային արտադրությունը շատ մեծ ներդրումներ է պահանջում, դա արդեն ուրիշ մասնակցություն է։ Պետք է խանութների ցանց ունենալ տարբեր քաղաքներում ու երկրներում, դա արդեն բիզնես է։ Ես ոչ այդքան բիզնեսմեն եմ, որքան արվեստի մարդ։ Ձեր հաճախորդների թվում կան շոու բիզնեսի հայտնի աստղեր։ Կարող եմ հարցնել նրանց մասին, թե դա ընդունված չէ։ Կարծում եմ սխալ կլինի, եթե ես անուններ տամ։ Սովորաբար իրենք են իմ անունը տալիս, ընդգծելով, որ գերադասում են Ալեքսանդր Հարությունով բրենդի հագուստ գրել։ Ոչ միայն ռուսաստանցի, այլ նաև արևմտյան բազմաթիվ գերաստղեր են մեր զգեստները գերադասում։ Միտեղ կարդացել եմ, որ Քորտնի Քարդաշյանն ու Լեդի Գագան են ձեր հագուստի սիրահարները։ Այո, ու ոչ միայն նրանք։ Իրենք են ձեզ մոտ պատվիրել։ Այո, իհարկե։ Դե դրանով կարելի է հպարտանալ։ Ես հպարտանում եմ, երբ դուք եք այդ մասին ասում, ես ուրախ եմ հաստատել տեղեկությունը, բայց ինքս չեմ ասի, սիրում եմ համեստ լինել։ Ինչն է ձեզ ոգեշնչում։
Եղեցիկ կինը, ես չեմ կարող ասել, որ օրինակի համար Բրազիլիա այցելելը ինձ ոգեշնչելը ու դրա ազդեցությամբ հատուկ զգեստների շարք եմ արել։ Ոչ, այդպես չէ, բայց կարող եմ ասել, որ ինձ ոգեշնչում է այն ճաշակը, որը հատուկ էր մորս։ Նրա զգեստավորումը բացառիկ էր։ Ինձ ոգեշնչում էին Թբիլիսիի այն վայրերը, ուր մորս հետ էի այցելում։ Թբիլիսին անկասկած թողել է իր հետքը իմ արվեստի վրա։ Հայկական տարրեր ձեր արվեստում կան։ Да, у нас мы выпустили пас. Հավաքածուներից մեկը ես նվիրել եմ Սերգեյ Փարաջանովին։ Այդ շարքի իմ զգեստները ստեղծել էին նրան գույնը ֆիլմից ոգեշնչված։ Երկրորդ իմ հայկական հավաքածուն ստեղծել եմ հայկական դիցաբանության մասին գրքից ոգեշնչված։ Այդ գիրքը նվիրել էր մորակույրս, շատ հաջողված նախագիծ էր ստացվել։ Դուք նաև ոճային սպասք եք պատրաստում, որը նույնպես հայկական տարրեր խորհրդանիշներ ունի։ Այո, հայկական տարերով զարդարված սպասք ենք թողարկել, հայկական այբուբենը չտեսնված գեղեցիկ է։ Բացի սպասքից հայկական խորհրդանիշներով զարդել եմ արտադրել, մասնավորապես ականջողեր, նաև զգեստների գործվածքում եմ օգտագործել հայկական խորհրդանիշները, շատերի դուրն է եկել, պահանջված է, բայց զարմանալին այն էր, որ պահանջված է ավելի շատ օտարների կողմից։ Ես ավելի ուրախ կլինեմ, եթե հայերը գնեին այդ զգեստները, զարդերն ու սպասքը, բայց չգիտես ինչու մեր հայրենակիցների մոտ այդ շարքը առանձնապես հետաքրքրություն չառաջացրեց։ Ֆրանսիական Հերմեսի արտադրած հայկական տարերով թաշկինակը կգնեն, բայց հայ արտադրած նման արտադրանքը չեն գնի։ Ձեր հաճախորդների թվում հայերը շատ չեն։ Շատ չեն, բայց կան, ու դա այն մարդիկ չեն, ում մասին կարող եք մտածել։ Չեմ կարող ասել, որ Ռուսաստանի հայրը որպես հաճախորդներ իմ թիրախային շրջանակում են։ Արդեն հիշատակեցինք այն մասին, որ հագուստից ու կոշիկից բացի նաև զարդեր ու սպասք եք արտադրում։ Վաղուց է։ Արդեն վաղուց ենք դրանով զբաղվում, դիզայները այն մարդն է, ով ամեն ինչ կարողանում է անել։ Իհարկե առաջիներտին դա զգեստավորմանն է վերաբերվում, այսինքն սկսած կոշիկից ու վերջացրած պայուսակով, բայց եթե ցանկանում ես լիարժեք ու ամբողջական դարձնել քո պատկերացրած կնոջ կերպարը, պետք է ուշադրություն դարձնես նաև իր զարդերին, իր կրած ակնոցին և այլն։ Ես վաղուց եմ զարդերի դիզայնով զբաղվում, իհարկե ոսկերից չեմ, ինքս արտադրությամբ չեմ զբաղվում, դրա մասնագետ ներ կան, ես միայն զարդի պատկերն եմ ստեղծում։ Զարդերը նույնպես զանգվածային չեն։ Կարող եմ մշակել օրինակի համար ականջողերի նոր դիզայն ու դրանցից 5 օրինակ պատվիրել, որ արտադրեն։ Հաջորդ 5 օրինակ արդեն բոլորովին այլ դիզայնի է լինելու։ Այսինքն այդ ականջողը ձեր ստեղծած կերպարի ատրիբուտն է։ Այո, հենց կոնկրետ զգեստի հետ կրելու համար է ստեղծվում սովորաբար։ Նույնը վերաբերում է մատանիներին, ակնոցներին, գլխարկներին։ Ալեքսանդր, Ռուսաստանում ստեղծագործող զգեստների հեղինակավոր դիզայներների թվում ազգությամբ հայեր շատ կան։ Չգիտեմ, դուք դա հաստատ ինձանից լավ կիմանաք։ Ռուսաստանի նորաձևության աշխարհում հայերից շատերն են հաջողությունների հասել։ Յուլիա Դալլաքյանը Ռուսաստանի ամենահայտնի մոդելավորողներից մեկն է։ Նրա մշտական հաճախորդների թվում կան կինոյի ու փոփ երաժշտության բազմաթիվ աստղեր, հայտնի հեռուստահաղորդավարներ ու քաղաքական գործիչներ։ Դիզայներ Իլիա Շիանը լյուքսային սեգմենտում է արժանի տեղ զբաղեցրել։ Նրա ստեղծագործությունների հումքը կոկորդիլոսի, ալիգատորի, պիտոնի, շնաձկան ու ջայլամի կաշին է։ Նարինե Հարությունյանը հիմնականում պրետապորտե դելուքս ոճում է ստեղծագործում։ Նա Նարնի նորաձևության հիմնադիրն է ու կրեատիվ տնօրենը, բազմաթիվ մասնագիտական մրցույթների ու փառատոնների մրցանակակիր է։ Հայտնի դիզայներ Ալեքսանդր Սիրադեղյանը հիմա ոճային կոշիկ ստեղծելու գործում է մասնագիտանում։ Նրա հաճախորդների թվում են եղել Մոնսերատ Կաբալիեն, Մերիլին Մենսոնա, Լյուդմիլա Գուրչենկան, Կրիստինա Օրբակայտեն։ Սիրադեղյանի հետ միասին էր սկսել կարիերան Fresh Art կոչվող շոու նախագծում մոդելավորող Դավիթ Գևորգովը։ Եռյակի փլուզումից հետո նա տեղափոխվել է Նյու Յորք, ուր Դեվիդս Ռոդ կոչվող նորաձևության տունն է ղեկավարում։ Մոսկվայում են սկսել իրենց կարիերան նաև Արմինե Օհանյանն ու Նաիրա Խաչատրյանը։ Առաջինը հիմա սեփական նորաձևության տունը ունի Փարիզում, երկրորդը Իտալիայում տրիկոտաժային գործվածքի ամենահեղինակավոր փորձագետներից մեկն է։ Երևանում հաճախ եք լինում, Ալեքսանդր։ Պրոֆեսիոնալ հետաքրքրություններ Հայաստանում առայժմ չունեմ, անհատական գործերով եմ այնտեղ լինում։ Երևանում շատ ընկերներ ունեմ, հաճախ եմ նրանց հյուրը լինում։ Միայն այս տարի արդեն 3 անգամ առիթ եմ ունեցել Երևան գնալու։
Իսկ ցուցադրություն Հայաստանում ունեցել եք? Հայաստանում ցուցադրության շատ վատ փորձ եմ ունեցել։ Տարիներ առաջ ինձ հրավիրել էին Ծաղկաձորում ցուցադրություն կազմակերպելու համար։ Նոր հինգաստղանի հյուրանոցի բացման առիթով էր ցուցադրությունը։ Երբ ժամանեցի ու ծանոթացա իրավիճակին, հրաժարվեցի անել ցուցադրությունը, քանի որ տեղացի գործընկերը չէր ապահովել իմ պայմանները։ Դա վերաբերում էր մասնավորապես մանեկենուհիներին, ոչ նրանց հասակը, ոչ արտաքին մյուս ցուցանիշները որևէ կերպ չէին համապատասխանում մեր առաջադրած պայմաններին։ Ես կտրուկ հրաժարվեցի, ինձ փակեցին մի սենյակում ու սկսեցին սպառնալ, որ եթե ցուցադրությունը չանեմ, ինձ շատ վատ է լինելու։ Ես իմ խոսքից չհրաժարվեցի, ցուցադրությունը չկայացավ։ Դրա փոխարեն արեցի ցուցահանդես, ներկայացրեցի զգեստներս առանց մանեկենուհիների, այսինքն հայաստանյան առաջին փորձս հաջող չէր։ Հուսով եմ հաջորդ փորձը ավելի հաջող կլինի։ Ես էլ մեծ հույս ունեմ, բոլորովին չեմ հիասթափվել, ուրախ կլինեմ նորից մի բան անել հայրենիքում, Երևանը շատ եմ սիրում։ Ինչպես եք պատկերացնում ձեր բրենդի ապագան, որ ուղղությամբ եք այն զարգացնելու։ Չեմ կարող հիմա կոնկրետ բան ասել, մտածում եմ այդ մասին։ Դե ինչպիսին էլ այդ ապագան լինի, վստահ եմ, որ այն վառ է լինելու ձեր ստեղծագործությունների մեծ մասի պես։ Ալեքսանդր, հատուկ մեր այս հաղորդաշարի համար Օհանյան ընկերությունը ընդամենը 100 օրինակով թողարկել է այս կոնյակը, որը հենց այդպես էլ կոչվում է աշխարհի հայերը։ Այս շիշը 64-րդն է։ Հաջորդ ցուցադրության հաջողություն այս կոնյակով նշեք։